Ողջույն, հարգելի դիտողներ, Civilnet-ի տաղավարում ես կզրուցեմ իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Լեոնիսյանի հետ եւ զրույցի թեման ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեփոխումներն են եւ այն ընթացքը, որով դրանք ընթանում են եւ դեռ կընթանան։ Պարոն Լեոնիսյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ եկաք մեր տաղավար։ Շատ հաճելի է ձեզ հյուրընկալելը։ Նմանապես 2022-ի մայիսի ձեր ասուլիսներից մեկն էին նայում, այնտեղ հետաքրքիր դիտարկում արեցիք, որ ոստիկանության բարեփոխումները հասել են միայն պարեկային ծառայությանը։ Հիմա եթե հետ հայացք ենք նետում, այս երկու տարվա ընթացքում արդյոք պարեկային ծառայությունից այն կողմ են գնաց այս բարեփոխումները։ Ես ցավոք սրտի պիտի ասեմ, բարեկային ծառայությունից մի քիչ այս կողմ են եկել հակառակ ընթացը աղել, որովհետև ցավ այն կողմ չեն գնացել, այսինքն այն կողմ առաջընթաց չի արձանագրվում, այն կողմ գնացել են այնքանով, որ այո, ստեղծվեց ՆԳՆ-ն, ստեղծվում է հիմա քրեական ոստիկանությունը, օրենսդրական մակարդակում դեռևս ստեղծվում է գվարդիան, այսինքն ինչ որ process-ներ կան, չես կարող ասես, որ մյուս ոլորտներում process-ներ չկան։ Բայց որ մենք խոսում ենք վերջնարդյունքի տեսանկյունից, վերջնարդյունք կա միայն պարեկային ծառայության մակարդակում, եւ այդ վերջնարդյունքը ցավոք հիմա ավելի քիչ է, քան ասենք մի երկու տարի առաջ, որովհետեւ ինչով է պայմանավորված։ Որովհետեւ երկու տարի առաջ պարեկի համար մեծամասամբ տարբերություն չկար, թե օրինակ վարորդը ով է։ Ով ուզում է սեղի, այնքան բարձրաստիճան մարդկանց էին կանգնացնում ու տուգանում, շատ բարձրաստիճան, չեմ ուզում անձնական տվյալներ հրապարակեմ, բայց մարդկանց, որոնք կառավարության նիստի են ներկա, ուժային մարմինների ղեկավարների, հա, գեներալական ուսադիրներով մարդկանց, այդ լեվելի մարդկանց, իրենք կարողանում էին կանգնացնել, տուգանել վարորդակ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի պատգամավորի, կանգնացնել եւ վարորդականի ձերկել, եթե խմած են, ԱԺԿՊ պատգամավորի վարորդականի ձերկել են, որտեղ ոչ թափավար են, եւ Հայաստանի ամենահայտնի օլիգարխներից մեկին կանգնացրել են, խմած աղել, վարորդականի ձերկել, տարբերից ով ուզում է սեղի, ու բարեկի համար վարորդ է ընդամենը։ Բայց վերջին մի տարի ու կեսում, երկու տարում մենք տեսնում ենք, որ շատ մեծ ռեգրես կա այս առումով, ու մի հետաքրքիր ինդիկատոր ասեմ, սենց երևացող ինդիկատոր, երկու տարի առաջ, օրինակ դատախազության շենքի առջև, երկրորդ շարքում կանգնած մեքենա չկար։ Հիմա կա։ Հիմա երկրորդ, երրորդ, չգիտեմ որի օր շարքանի շարքը։ Դե քաղաքապետանը անվճար ավտոկայան նկայանատերիները հանելա, ի՞նչ անեն մարդիկ։ Չէ, այստեղ խնդիրը վճարովի անվճար ավտոկայանատեղին չի, խնդիրը այն է, որ այն ժամանակ մարդ գիտեր, ուզում է դատախազ լինի, կարևոր չի, երկրորդ շարքում չի կանգնելու, էլի կտուգանեն կամ էվակուատորով կտան, իսկ հիմա հանգիստ կանգնում են, հա, հիմա արդեն այդ հին ավանդույթները, այդ վկայական ցույց տալով բան խախտման ներում ստանալը, այդ սախ ավանդույթները վերականգնել, այո, ոչ բոլոր ավանդույթները, կաշարկ վերցնելու ավանդույթ չի վերականգնվել, բարեբախտաբար, այսինքն նորից էլ չի կարելի ասել, որ բան չի փոխվի, բայց ընդհանուր առմամբ զգում ենք, որ ակնհայտ ռեգրես կա, եւ բայց մեր ժամանակ իրական պարեկային ծառայությունը մի շարք հաջողություններ արձանագրեց, օրինակ հանցավորության դեմ պայքարի կոնտեքստում, տակ հետքերով հանցագործությունները բացահայտելու կոնտեքստում, հետախուզվող հանցագործներին հայտնաբերելու կոնտեքստում, դեղ երկնիշ չէին աճերը, երանիշ քառանիշ էին աճերը, ես հիշում եմ Շիրակի լորվա մարզերում, ուրեմն տակ հետքերով հանցագործությունների բացահայտումները, պարեկային ծառայությունը, որ ներդրվեց, աճել էին 14-ապատիկ։ Հա, այսինքն ավելի քան 1000%-ով ֆենոմենալ թիվը։ Մեծ հաշվում է, թիվը ավելի շատ խոսում էր նրա մասին, որ միջև այդ մարզերում տակ հետքերով հանցագործություններ համարյա չէին բացահայտվում, հա, որտեվ եթե ինչ-որ ցուցանիշ կարող է աճել 1000%-ով, ուրեմն միջև այդ ցուցանիշը եղել է 0-ին մոտ։ Եվ սա է նաև արդյունքը պարեկային ծառայության, իրական ոստիկանության գլխավոր գործը հանցավորության դեմ պայքարն է, մի բան, որը Հայաստանի ոստիկանությունը տարեց տարի
պարտվում է ցավոք սրտի։ Իսկ բարեփոխումները ինչ որ ձևով փոխել են վիճակը։ Շատ քիչ եւ էպիզոդ։ Տեսեք, տակ հետքերով հանցագործությունների մասով փոխել են։ Բայց միայն տակ հետք, մնացածով որ նայում ես, ցուցանիշները դեպի վատն են, որոշ ցուցանիշներ ուղղակի շատ վատն են։ Օրինակ, այս տարվա առաջին կիսամյակ, նախորդ տարվա առաջին կիսամյակի համեմատ զենք ռազմամթերքով կատարվող հանցագործությունների թիվը աճել է 70%-ով։ Ես համաձայն համար ասեմ, որ եթե որևիցե երկրում որևիցե հանցատեսակ ավելանում կամ նվազում է 10%-ով, դա այդ երկրի ոստիկանության համար շատ լուրջ լույս է, որը շատ լուրջ ինդիկատոր է, որը իր հետևից բերում է քննարկումներ։ Ինչ է եղել, որ այս ցուցանիշը 10%-ով աճել կամ նվազել է։ Նվազելն էլ է կարևոր հասկանալ, ինչ է եղել, որ նվազել է, հա, միգուցե քո գործունեության ինչ որ բանն է բերել այդ արդյունքը, դու պետք է հասկանաս, որ այս արդյունավետ է ինք անում ուրեմն, հա։ Այսինքն այդ իսկ մեր երկրում 70%-անոց աճա զենք ռազմամթերքով կատարվող հանցագործությունների թիվը, ու բնականաբար ստեղ խոսքը, եթե ոչ ամբողջապես, ապա գերակշռապես, թեև ես վստահ եմ, որ համարը ամբողջապես, ապօրինի զենք ռազմամթերքի մասն է խոսքը, էլի։ Օրինական զենքով հանցագործությունները շատ եզակի են լինում, էլի, որտեվ դրանք շատ հեշտ բացահայտվում են։ Սա շատ լուրջ ինդիկատոր, սա շատ լուրջ կարմիր լույս է, որից ոնց որ թե ոչ մեկ առանձնապես չի խոսում։ Եվ մենք հաճախ, գիտեք, մենք հաճախ ոստիկանության գործունեությունը գնահատում ենք առանձին դրվագներով, եւ իհարկե առանձին դրվագները քննարկման առարկա են, առավել եւս երբ որ այդ առանձին դրվագները աննախադեպ են, ինչպիսին է փաստաբաններ ծեծելը բաժնում, բայց իրականում պետք է, երբ որ մենք քննարկում ենք առանձին դրվագներով, շատ կարեւոր է այդ առանձին դրվագների հետևում առկա խորքային պատճառները հասկանալ, կամ պետք է քննարկենք ոչ թե առանձին դրվագներով, այլ ընդհանուր վիճակագրությամբ, հա։ Եվ վիճակագրությամբ Հայաստանում մի քիչ մոդայեկ չէ քննարկել։ Օրինակ, երբ որ փաստաբանների դեպքեր եղավ, մենք խորացանք եւ պարզեցինք, որ օրինակ դրատակ մի շարք հանգամանքներ կան։ Օրինակ, մասնավորապես հանգամանքներից մեկը այն էր, որ Եվրամիության ֆինանսավորման ոստիկանության բաժիններում տեղադրված տեսախցիկները այն ժամանակ դեռևս ոստիկանապետի պաշտոն զբաղեցնող Վահե Ղազարյանի հրամանով անջատվել էին։ Գրավոր հրամանով, հրամանը կա, հա, համար ունի, ամսաթիվ ունի, գրավոր հրամանով այդ տեսախցիկները անջատվել էին սրանից 2 տարի առաջ, 22 թվականի հուլիսի այդ ժամանակ մի քանի դեպք եղա, որ փաստաբանների ծեցեցին։ Դրանից հետո եղան այդ դեպքերը, 23-ին եղան այդ դեպքերը։ Հիմա միացրել են։ Չէ, միշտ անջատված։ Հա, նույն եւ այստեղ իհարկե բազմաթիվ ուրիշ բաներ կա։ Այստեղ իհարկե ազդում է շատ ուժեղ են, որ ոստիկանությունը տոտալ անպատժելիություն, այսինքն ոստիկանության համակարգում ոչ մեկ չի պատժվում օրենք խախտելու համար։ Մարդիկ կարող են պատժել հրաման չկատարելու համար, հրամանին դեմ գնալու համար, կամ հրամանը չգիտեմ, թերանալու համար հրամանը։ Հա, օրինակ ասում են կաշարք չվերցնենք։ Դեև դա անկալում է որպես հրաման, կաշարք չվերցնենք։ Ում կաշարք վերցնելուց բռնենք դատեն։ Բայց հա, տենց այն որ, չգիտեմ, քրեական օրենս գրքում գրված է 1000 մի ուրիշ բան, դա իրանք չեն անկալում։ Եվ ստեղ փոխադարձ իր ապա համակարգի փոխադարձ պրոտեկցիոնիզմը կա։ Այսինքն քնչական մարմինները առանց ոստիկանապետի կամ հիմա ներքին գործերի նախարարի Դաբրոյի ոստիկանի չեն դատի։ Եվ հակառակ, եւ փոխադարձաբար աչք են փակում մի շարք արարքների վրա, այդ լրիվ փոխադարձ է, հա, չգիտեմ, բարեկա աչքա փակում քննիչի խմած քշելու վրա, քննիչն էլ աչքա փակում, չգիտեմ, ոստիկանի օրինակ ցուցարարին ծեծելու, ցուցարարին չէ, ցուցարարը մի քիչ ավելի քաղաքականացված իր, չգիտեմ, ինչ որ մի բերման ենթարկվող հանցագործին խոշտանգելու վրա։ Ես ինչ որ ցույց փոխադարձ մտնոլորտը։ Իդեպ, քանի խոսեցիք ցուցարարների մասին, նաև կարևոր բաղադրիչներից մեկն էր բարեփոխումների ոստիկանի եւ քաղաքացու հետ շփումներ, մասնապես երբ որ քաղաքացին ճամբարի հակառակ կողմում է, ցուցարարի դերում է։ Ես այդ նույն ասուլիսներից մեկում դուք հատուկ շեշտում եք, որ չլինի այնպես, որ
բարեփոխումներ հասնեն նրան, որ ոստիկանը փողոցում մարդ չծեցի, ցուցարարի չծեցի եւ հունիսյան դեպքերը Տավուշահանում հայրենիքի շարժման ժամանակ նման դեպքեր արձանագրվեցին, ոստիկանությունը ուշք իր արեց, որոշ դեպքերով նաեւ անհամաչափ ուշ, այդ մասին նաեւ հայտարարություններ եղան։ Հիմա այս մասով մենք ունենք այդ ընթաց։ Գիտեք, ինչ մենք տեսանք այդ իրադարձությունների ժամանակ, դա այն էր, որ ոստիկանության բարձրաստիճան նաև պաշտոնյաներ փորձում էին աչքի ընկնել այդ ցուցարարների դեմ աշխատելով։ Ինչ պետք է անի ոստիկանությունը, երբ որ ցուցարարներ են, կամ երբ որ օրինակ ագրեսիվ ցուցարարներ են, որոնք այո, փորձում են եկեք արձանագրենք, էլ այդ ցուցարարները ինձ չու, իրանց տեղում կանգնած էին։ Այդ ցուցարարները ագրեսիվ էին, փորձում էին գնալ, փակել, չգիտեմ, ազգային ժողովի բոլոր մուտքերը կամ գravel ազգային ժողովը կամ մտնել ազգային ժողովը, վերջ է, այդ կար։ Եկեք չձևացնենք, որ այդ ցուցարարները իրանք իրանց համար տեղում նստած են, հա, ոնց որ 2008-ի, հա, ոնց որ 2008-ի մարտի 1-ին մարտիկ ազատության հրապարակում իրանք իրանց համար նստած էին եւ ոստիկանություն եկավ ծեց ու ջարդարեց, չէ, տենց իրավիճակ չէր, այդ ազնվության համար պետք է նշենք, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ ոստիկանությունը ջանքույի ռանդեր գործադրում եւ կոնկրետ անձինք, հա, օրինակ ոստիկանապետը, օրինակ իր որոշ տեղակալները, այդ թվում են տեղակալները, որոնք ընդհանրապես այդտեղ իրանց լիազորությունների շրջանակներում անելիք չունեին, էլի։ Ղեկավարում էին, օրինակ, համակարգում էին ծառայությունները, որոնք ոչ մի կապ չունեին դրա հետ, ցույցերի բաների հետ։ Փորձում են ամեն ձև աչքի ընկնել, որ իրանք ավելի մեծ երանդով են ընդդիմության դեմ պայքարում, էլի, սենց ինչ-որ բաներ, եւ դրա նաեւ դրա արդյունքում նույնիսկ ոստիկանապետը ինչ պիտի աներ այդ իրավիճակում։ Ինքը պիտի նստածներ իր աշխատասենյակում կամ իր շարժական, չգիտեմ, ինչ որ մի հատ շտաբում եւ համակարգեր, որ այդ ամեն ինչը լիներ ցուցարարներին նվազ վնաս հասցնելով, հա, օրինակ սկսած նրանից, որ ոստիկանական պատնեշներն ենց կազմակերպել, որ ցուցարարները չկարողանային ոստիկանների այդ ձախ ֆլանգը ջարդելու գալ մտնել համարաթիկունք, եւ առհասարակ, եթե նորմալ այդ կազմակերպվեր, այդ իրավիճակը չէր լինի եւ կարիք չէր լինի նռնակներ կիրառել, թե գործը հասավ նրան, որ պետք է լուսաձայնային նռնակներ կիրառել, նրանք հասկանալ, քանի նռնակ է կիրառում, որտեղ է կիրառվում, որ մարդկանց նվազագույն վնաս տրվի։ Իսկ իրանք դերեցին, չէ, իրանք ինքը ոստիկա, ներողություն, ես կյանքում առաջի անգամ, բառացի, ես կյանքումս շատ եմ ցույցեր տեսել, էլի, ես կյանքումս շատ եմ հայաստանյան ցույցեր, ոչ հայաստանյան ցույցեր, ճանկում ես չեմ տեսել, որ երկրի անվտանգության խորհրդի անդամը, ինչպեսին ոստիկանապետն է մեր երկրում, իր թիկնապահներով մտնի ցուցարարների հետ հրմշտոցի։ Եղել է, որ ոստիկանապետը գա ցուցարարների հետ շփվելու, Վլադիմիր Գասպարյանը մեկ-մեկ գալիս էր, չէ՞, օրինակ Էլեկտրիկ Երևանի բան ժամանակ։ Խելոք մնացեք դուք։ Ասում են խելոք մնա, հա, բան, բայց չէր գալի, չէ՞, հրմշտոցի մեջ մտնել, դեն բան չի, ապշած եմ։ Ինքը մտնում է հրմշտոցի մեջ, իսկ իրա թիկնապահները հետևը իրա մեջքն են պահում։ Նիքիչ։ Դա մաքուր ոչ պրոֆեսիոնալիզմի բան, մարդը պրոֆեսիոնալ չի, ինքը ուզում է ուժ բաներով աչքի ընկնի, ուզում է աչքի ընկնի, թե ոնց է ինքը մեծ երանդով իշխանություններին պաշտպանում, հա, բայց այս դեպքում սա ոչ պրոֆեսիոնալիզմ է, ոչ պրոֆեսիոնալ, եւ այդ համակարգում ոչ պրոֆեսիոնալ մտնոլորտի արդյունք է, որտեղ այդ համակարգում սաղը տենց ինչ որ պանյատներով, այ տեսար, ես սենց արեցի, ինքը սենց արեց, բան ինչ որ սենց մակարդակի է հիմնական, այնտեղ պրոֆեսիոնալ շատ կան, իհարկե, պրոֆեսիոնալ ստորաբաժաններ, բայց այդ ընդհանուրից բացառությունը ավելի շատ։ Ստացվում է, որ բարեփոխումները պետք է իրականացնել ու սկսել ոչ թե վարից վեր, այլ վերից ներքև, վերևից ներքև, որտեղ այս համակարգում, եթե անձամբ նման, դեպի այս խոսակցության մեջ իրականում կամի փիղ սենյակում, դա ոստիկանության նպատակն է։ Ինչի համար է մեզ պետք ոստիկանություն։ Մեզ պետք է ոստիկանություն, ժողովրդավարական երկրում ոստիկանությունը պետք է որ ծառայի քաղաքացիներին։ Դա կառույցը, որը ծառայությունը մատուցում քաղաքացիներին, հա։ Տարբեր ծառայություններ կան, կան ծառայություններ, որոնք քաղաքացիներին ծառայություն մատուցում, չգիտեմ, աղբերացնելով։ Կան ծառայություններ, որոնք քաղաքացիներին մատուցում են ծառայություն, չգիտեմ, ավիացիոն անվտանգություն ապահովելով,
Կան ծառայություններ, որոնք ապահովում են ներքին անվտանգությունը, օրինակ, հա, հանցավորության դեմ պայքարը։ Ոստիկանությունը ծառայությունն է մատուցում մեզ բոլորիս եւ դրա համար մեր վճարած հարկերից փող է ստանում։ Սա ժողովրդավարական երկրում է, չժողովրդավարական երկրում։ Իհարկե լրիվ ուրիշ առաջնահերթություններ, ուրիշ նպատակներ, ուրիշ վախի մթնոլորտի տարածում, ամեն ինչ կոնտրոլի տակ պահելու ցանկություն եւ ժողովրդավարական երկրում ոստիկանության գլխավոր դաշնակիցը քաղաքացիներն են։ Մարդիկ։ Չժողովրդավարական երկրում մարդիկ ոստիկանության դաշնակիցը չեն։ Մարդիկ ոստիկան տեսնելուց, եթե ճանապարհին են ոստիկան տեսնում, իրար լուսարձակներով նշան են տալի այնտեղ ոստիկան կա, այնց տպավորություն, ոնց որ ոստիկանը ադրբեջանցի էլնի, էլի զգուշ եղի, այնտեղ բան ադրբեջանցի կա, այնտեղ զգուշ քշի էլի, նորմալ չի, չէ, այսինքն մենք հարկ ենք վճարում, որպիսի պահենք մեկին, ու մենք ընկալում ենք որպես խնդիր եւ իրար նշան ենք տալիս, որ այդ մեկից զգուշ մնա։ Տրամբանությունը խախտվում է, բայց այդ տրամբանությունը խախտողը քաղաքացիները չեն։ Մենք սոցհարցում արեցինք այս տարվա հունվար-փետրվար ամիսներին, այդ արդյունքները հրապարակեցին կարծեմ մարտին։ Մեծ հաշվում մենք տեսանք, որ քաղաքացիները հիմնականում ոստիկանությունից կամ վախում են, կամ եւ ոստիկանության առնչվելուց էլի։ Մենք փորձում ենք հասկանալ, թե ինչի են Հայաստանում քաղաքացիները փորձում հեռու մնալ ոստիկանությունից բոլոր առումներով, էլի։ Կամ ուղղակի համարում են, որ ոստիկանության հետ առնչվելու դեպքում իրենք ուղղակի գլխացավանք են ավել ունենալու, բանչոր քաշքշուկի մեջ են ընկնելու եւ ոչ մի արդյունք չի ունենալու դա։ Եվ շատ քիչ էր, եւ շատ քիչ էր, ընդհանրապես 15% էր են մարդկանց թիվը, որոնք որ գաղափարապես էին համարում, որ ոստիկանությանը չպետք է համագործակցեն։ Հա, այդ ես գործ տվող չեմ։ Դե եթե միջև այդ ընկալում կար, որ այդ ես գործ տվող չեմն է հիմնական դոմինանտ պատճառը մարդկանց և ոստիկանությունից հեռու մնալու, պարզվեց, որ չէ, դա շատ քիչ է, հիմնականում դա շատ ավելի տրամաբանական, շատ ավելի ռացիոնալ պատճառներ են, ինչ են մարդիկ ոստիկանությունից հեռու մնալու, որտեղ ոստիկանությունը փորձում է ոչ թե մարդկանց հետ համագործակցել, այլ ինչ-որ ահուսարսափ տարածելու տրամաբանությամբ։ Գիտեք, ներքին գործերի նախարարը ինքը համարում է, որ խնդիր է, երբ որ քաղաքացիները ոստիկանից չեն վախենում։ Ինքը իրոք համարում է, որ դա խնդիր է։ Եվ դրանից յացանցյալ գալիս են բազմաթիվ երևույթներ, հա, հիմա օրինակ քննարկվում է այդ տեսախցիկներ, հա, որ ամեն քայլափոխին պետք է տեսախցիկներ դնեն։ Հանրությունը քիչ գիտի, բայց միջպետական ճանապարհներին, միջհամայնքային վրջի Երևանից դուրս, այնց ոստիկանությունը իրոք շատ տեսախցիկներ ունի եւ միջքաղաքային տեղաշարժ բավականին, եթե պետք լինի ճշտել Գևորգ Թոսունյանը, չգիտեմ, կես տարի առաջ ուր է իր մեքենայով գնացել ու եկել, ոստիկանությունը տվյալ ունի, հա, անկախ նրանից դա պետք է անելու ճշտել, չգիտեմ, Գևորգ Թոսունյանը, հազար ներողություն Գևորգ Գևորգ Թոսունյանի կատարած հանցագործությունը բացահայտելու համար, թե Գևորգ Թոսունյանին, որ պարզենք, թե Գևորգ Թոսունյանը, չգիտեմ, ում հետ է գնում ֆրֆռալու, հա, հազար ներողություն, էսի վրա պիտի բերեի այս օրինակները։ Հա, այդ արդեն կա, հիմա իրենք փորձում են լավելի տարածել, հա, ամեն քայլափոխ կա, եւ սա հենց այդ տրամաբանության մեջ է, իրանք նա հասկանում են, որ իրանք հանցավորության դեմ պայքարի շատ լուրջ խնդիրներ ունեն, չեն կարողանում հանցավորության դեմ պայքարել, բայց մյուս կողմից իրանք նաև տեսնում են, որ իրանք փորձում են վերահսկել ամեն ինչ, հա, ամեն ինչ վերահսկել, հաստեղից էս վերահսկել, են վերահսկել, ցենց սա վերահսկելու մանիա է, հա, ոչ թե քաղաքացիների հետ նենց առնչվել, որ քաղաքացիները ուզենան համագործակցեն, որ մի քաղաքացի որ ինչ-որ հանցագործությամբ վկա է եղել, գա վկայություն տա, ոչ թե մտածի, թե ոնց վկայություն չտա, այդ ուղությամբ իրանք չեն մտածում, իրանք աշատ մտածում են, հա, կամերաներով բան ունեն, այսօր էս հանրությունը իրանց թշնամին լինի, էլի, այդ կա, այդ խնդիրը կա, եւ նորից մի պահ տպավորություն կար, որ այդ խնդիրը հանրությունից է, որտեղ հանրությունը այնպես գործ տվող հանրություն չի, հետո պարզվեց, որ չէ, այդ խնդիրը հանրությունից չի, որտեղ մարդ գալիս է, վկայություն է տալիս, հետո ինչ-որ մի ոստիկան գնում է կրիմինալին, ով որ հանցագործությունը գործել է, ասում է, թե ով է իր դեմ վկայություն տվել։ Այդ տես դեպքեր ունեք։ Հարցնակած։ Դեպքեր։ Դա սկսած հանցագործության դեպքերից վերջացրած սովորական վարչական իրավախախտ։ Փորձել եք երբևիցե զանգել ոստիկանություն, գիշերը
գիշերը ժամ 11-ից հետո լրացան ռեժիմի խախտման դեպքով, օրինակ հրավառություն կամ օրինակ, չգիտեմ, ինչ-որ մի աղմուկ, որը չթողի, որ դուք կամ չգիտեմ, ձեր երեխան քնի, մի օր փորձեք զանգեք։ Առաջի բան, ամենաշատը ոստիկանությունը այդ գիշեր ձեզ անհանգստացնելու։ Միչև եթե ենթադրենք 11-ն է, 12-ին զանգելեք, միչև գիշերվա ժամը 2-ը դուք թղթեր եք լրացնելու։ Լավագույն դեպքում ոստիկանը գալու է ձեր տուն եւ ձեր տանը թղթեր լրացնի, վատագույն դեպքում գնալու եք բաժնում թղթեր լրացնեք։ Եվ ոստիկանը գնալու է լավ եւ ամենալավ սցենարում ոստիկանը գնալու է գտնի նրան, ով որ այդ աղմուկը արել է։ Հավելեն հավանականությամբ չէլ գտնի, եթե այդ աղմուկը արել պրծել է։ Եթե այդ աղմուկը շարունակական է, գնալու է գտնի ու ասի, գիտես քո հարևան Գևորգ Թոսունյանը զանգել է եւ ասել է, որ դու աղմուկում ես, էլի։ Մի խոսքով, ամեն ինչ կանեն, որ հաջորդ անգամ կամա թե ակամա է իրանց մոտ դա ստացում, այս որ հաջորդ անգամ հաստատ չզանգեք ոստիկանություն։ Լավ, քանի որ մեր ժամանակը մի փոքր սուղ է, ես կխնդրեմ նաև անդրադառնանք մյուս համակարգերին։ Մասնավորապես մենք տեսեք խոսեցինք բարեկային ծառայության հետ, բարեկային ծառայության մասին հաղորդում տալու խնդիրներից, ոստիկանության հետ շփումներից։ Մենք նաև ունենք ոստիկանության գվարդիայի ստեղծման մասին գաղափար, որը հունիսին առաջին ընթերցման օրենքը ընդունվեց, ակնկալում է, որ աշնանը կընդունվի։ Ինչ է ակնկալում այս գվարդիայից, ու նաև հետաքրիա ձեր գնահատականը մյուս կառույցներում, օրինակ անձնագրայինում եւ տարբեր մարզային կառույցներում կատարված բարեփոխումների մասով։ Սկսենք գվարդիայից։ Գվարդիայի հետ կապված հետեւյալն է. գաղափարի մակարդակում, օրենքի մակարդակում մեծ հաշվով օքեյ է, հա, այն ինչ որ առաջարկություններ մեր որ տենց չի ընդունվել, մեծ հաշվով գլոբալ առումով նայած գվարդիան լավ adekvat գաղափար է, հա, որտեղ ինքը ասում է, որ կներեք, ոստիկանության զորքեր չպտի լինեն, ոստիկանության ուժային ստորաբաժանումը չպտի լինի զորքեր եւ զորքերի տրամաբանության մեջ, որտեղ մենք ունենք մարդ, ում հաստիկը ենթադրենք գնդացրորդ, հա, ով որ գնդացրորդի ատեստացիա է հանձնում, որ գնդացրորդին ներկայացվող պահանջներին է բավարարում, ում հիմնական զենքը բանն է, Կալաշնիկովի գնդացիրն է, բայց ում ասում ենք, դե բայց հիմա գնդացիր չէ, հիմա գնա Երևանի կենտրոնում, բան, ցուցարար հայրենակիցներիդ արչև կանգնի, տենց չի լինի, այդ մարդը, որ ցուցարարների արչև է կանգնում, ոչ թե պիտի սովորի գնդացրից կրակել թշնամու վրա, այլ պետք է սովորի իր հայրենակից ցուցարարների հետ առնչվել, հա, դրանք սկսած կոնցեպտուալ առումով տարբեր գործառույթներ են, վերջացրած որ ամինչապես հմտությունների առումով տարբեր գործառույթներ են, որտեվ մեզ պետք է փողոցում ցույցի հետ առնչվող ոստիկանը ոչ թե գնդացրից կրակել իմանա, այլ օրինակ մինիմալ վնասով, երբ որ գործը հասնում է ուժի կիրառման, մինիմալ վնասով ուժ կիրառելով, օրինակ անկարգությունը խախանդացնի, հանդարտացնի, հա, դա լրիվ ուրիշ հմտություն է, քան գնդացիր կրակելը։ Այս օրենքը հենց մեծ հաշվով դրա մասին է, եւ այս առումով սա տրամաբանական փոփոխություն է, կարևոր փոփոխություն է, բայց ինչով, որտեւի վերջո ինչա ոստիկանության զորքերը, ոստիկանության զորքերը դա երբ որ Բերյան այն ժամանակ, հա, սրանց մի 80-70 տարի առաջ, հա, այնտենց մի քիչ այնտեղ միջգերատեսչական ինչ որ բաներ կար, Բերյան ասաց, մի ոպե, բացի կարմիր բանակից ես ուզում եմ իմ զորքերն էլ ունենամ, էլի, իմ, որտեղ այն ժամանակ ինչ սովետական մի զոր ցույց էր լինում, գնում կրակում էին, ասում են, եկեք այդ կրակող ստորաբաժանումները թողնեն իմ ենթակայության տակ, ոչ թե կարմիր բանակի կազմում, ասին է լավ, թողնի, այնտենց ստեղծվեցին ներքին զորքերը, կամ որ հիմա կոչվում են ոստիկանության զորքերը, կներեք էլի, բայց Հայաստանը մի քիչ այդ դրամաբանությունը չի էլի, որ որտեղ ցույց է գնում կրակում ենք հարցը լուծվում է, սկսենք սա մի առնվազն կես դարով ժամկետնանց կոնցեպտ, նույնիսկ կես դարով չէ, նույնիսկ Ստալինի ժամանակվա կոնցեպտ է, որովհետև արդեն, եթե նայենք 60-ականներին, արդեն տենց
այդքան էլ տենց չէր, որ եթե իշխանությունները չհամաձայնված ցույցեր էր լնում, ապա առաջի գործողությունը կրակելն էր, արդեն մի քիչ ավելի փափուկ էր, բայց միջև հիմա Ստալինի ժամանակ դրված կոնցեպտն է, զորքեր են բերում, հասկանում եք, ամեն անգամ երբ որ ցույց է, նույնիսկ եթե դա խաղաղ, հանգիստ, օրինական ցույց է, այդ ցույցի դեմ զորքեր են բերում, հա, բերելուց գնդացիր ասում են, չէ, գնդացիրը թող զորամ ասում, ես բերում են գնդացրորդի, դա նորմալ չի, պիտի բերեն ոստիկանի, ոստիկան կոչվի, չգիտեմ, գվարդիայի ծառայող կոչվի, երկրորդականը, ով որ նաև մասնագիտացած է ցույցի հետ աշխատելու, ցույցի հետ առնչվելու, որտեվ ցույցը դա իր հայրենակիցներն ու թշնամիան վրա պիտի գնդացիր պահես։ Եվ կխնդրեմ անդրադառնալ անձնագրային վարչությունների բարեփոխման գործընթացին։ Ես թեթև օրինակ եմ ունեցել, թեթև նախադեպ իրենց հետ շփման էլեկտրոնային կերպով դիմում եմ ուղարկել, շատ արդյունավետ պատասխանել են։ Բայց այս դաշտում էլ իմ ամեն ամառ մենք խնդիրներ ենք ունենում առնվազն հերթերի մասին։ Գիտեք, այստեղ կարող շատ զարմացնեմ ձեզ եւ ձեր դիտողներին, բայց մի քիչ պետք է իրանց պաշտպանեմ կամ մի քիչ իրանց փաստաբանություն անեմ այն կոնտեքստում, որ իրանց գլխին շատ մեծ ծանրաբեռնվածություն անցել։ Անդրադառնում Արցախից տեղահանված մեր հայրենիքի։ Առաջին հերթին Արցախից, ծավալային առումով առաջին հերթին, հերթականության առումով առաջինը դա Ռուսաստանից եկած միգրանտներն էին, դա Հնդկաստանից եկած միգրանտներն են։ Դեռ սրանց 3 տարի առաջ երկրում միգրանտ չկար։ Ոչ մի տեսակի միգրանտ չկար, հա, այդ ծանրաբեռնվածությունը պետական համակարգի որևիցե ուղակի վրա չկար։ Մի բան, որը հիմա կա, օրինական միգրանտներ, ապօրինի միգրանտներ, այդ ամեն ինչը ընդհանրում է իրանց կողմից ինչ-որ գործ, մեկին պետք է, չգիտեմ, այս թույլտվություն տան, մեկին են թուղթը տան, այդ սաղ բան է, էլի։ Եվ մյուսը դա իհարկե անցյալ տարվա սեպտեմբերից Արցախից 100 000 մարդու գալներ, որը շատ մեծ ծանրաբեռնվածություններ իրանց համար։ Բայց իրենց կառուցվածքը կարծես այնքան էլ չի փոխվել։ Կարծես նույնն է մնացել, թվակազմիկությունը ավելացրել են։ Դեռևս, չէ, կառուցվածքը փոխվել է ՆԳՆ-ի ստեղծման պահից, որտեղ միգրացիայի ծառայությունը եկել է միջև այդ տարածքային կառավարման նախարարությունում էր, որը Լիվան տրամաբանական էր, եկավ ՆԳՆ-ը եւ միգրացիայի ծառայության մեջ մտավ ոստիկանության անձնագրային վիզաների վարչությունը։ Նկատի ունեմ նոր կառույցներ, նոր ստորաբաժանումներ։ Դեռևս այնտեղ շատ կոնցեպտուալ փոփոխություններ չկա, բայց ես գիտեմ, որ իրանք ինչ որ բաներ անում են, իրանք այդ ուղությամբ աշխատում են, տեսնենք ինչ կստացվի, բայց ինստիտուցիոնալ առումով իրանք առհասարակ իրանք կարողությունները ու իրանք վրա անցած ծանրաբեռնվածությունը իրար ոչ ռելևանտ էին։ Սա պիտի ամեն դեպքում ազնու իրենց, ոնց ասեմ, դաժան քննադատելուց առաջ սա պիտի հաշվի առնենք, բայց դա չի նշանակում, իրենց պետք չի քննադատել, որովհետև ամեն դեպքում շատ բաներ կա, որ կարող են անել, օրինակ այն, որ կենսաչափական անձնագրեր միջև Հայաստանում չկան, դա արդեն ազգային ժողովի տիրույթում է, կարծես օրենսդիրի։ Դե օրենսդիրը ի՞նչ անում, գալիս է ամեն տարի ոստիկանության կամ ՆԳՆ-ի ներկայացուցիչ, ասում ականեր եք, այս տարի էլ չենք կարող անենք, ֆիզիկապես չենք կարող անենք, օրենքը մի տարով հետաձգեք։ Որոնք ԿՊԱ-ական պատգամավորներն էլ էին դժգոհում այս վիճակից։ Հա, ԿՊԱ-ական պատգամավորներն էլ բնականաբար դժգոհելու են, բայց նենց չի, որ կարան ինչ-որ բան անեն, որտեվ այդ անտերը չկա այդ կենսաչապական անձնագիրը։ Ուզում ես օրենք ընդունի, ուզում ես օրենքը փոխի, մի փոխի, ինչ ուզում ես արա, կենսաչապական անձնագիրը չկա, ստիպված օրենքը փոխում են, բայց իրականում թե ինչի չկա, ինչի է այս վիճակը, որտեվ այս վիճակը մանրից հասունանում է 2017 թվականից, ստեղ իհարկե կարելի է հարցեր հղել ոստիկանության ղեկավարությանը, ոստիկանության ներքին գործերի նախարարության ղեկավարությանը, թե ինչի է 7 տարի այս հարցը սենց խորացել։ Ու սրա համար առանձնապես պետք էլ չեն Եվրոպայից կամ այլ տեղերից գումարներ, որպեսզի ես հարցը լուծեն ի վերջո։ Պետք է կամ թե դրա մասնագետը չեմ, բայց գիտեք, գումարի խնդիր չկա։ Իսկ այսօր Հայաստանի բարեփոխումների համար ոչ մի ոլորտին գումարի պակասը չի որ խանգարում։ Կարող է գա մի օր, որ գումարի պակասը սկսի խանգարել։ Եղել են նախկին օրեր, որ գումարի պակասը խանգարել է։ Օրինակ ես հիշում եմ 20 թվականի պատերազմից հետո 20-ի վերջ, 21-ի սկիզբ ինչ-որ բարեփոխումներ դադարել էին, որտեղ կառավարությունը ասում էր, չէ, խնայողության ռեժիմ ենք մտնում,
չեն կարա, հա, բայց դա մի կես տարի մոտավորապես տևեց։ Հիմա Հայաստանում գումարի խնդիրը չի, որ խանգարում է այս կամ այն բարեփոխմանը։ Խանգարում է կարողության, կադրերի, առաջին հերթին կադրերի բացակայությունը, որտեղ Հայաստանում ցանկացած ոլորտի խելքը գլխին կադր շատ դժվար է գտնել։ Բարի, շնորհակալ եմ, բավականին ծավալուն զրուցեցինք, բոլոր խնդիրներին կարծում եմ անդրադարձանք։ Ես եմ շնորհակալ, ես այս մասով եթե թույլ կտաք լացնեմ, վերականգնում կադրերի խնդիրը ռեֆորմներին ամենաշատ խանգարող խնդիրներից մեկ։ Մեզ հաճախ մեղադրում են, ասում են, այ պարեկային ծառայությունն է, ում եք հավաք, տենցել ասում են, հա, ում եք հավաքել, մարդիկ չգիտեմ, քաղաքացու հետ հարգալից խոսալ չգիտեն։ Ներողություն, ում կարացել հավաքել են, դիմել ենք, հայտարարությունը տվել ենք, մրցույթը ամեն ինչ արել ենք, որ մաքսիմալ արդար լինի, մաքսիմալ օբյեկտիվ ցուցանիշներով ա եղել, հա, մաքսիմալ փորձել ենք արդար եղել, մեջներից ով որ նորմատիվներին բավարարել է, ֆիզկուլտուրայի, առողջության, չգիտեմ, այնտեղ IQ-ի բանը, ինչ որ մինիմալ շեմեր կա, որ մինիմալ շեմերը հաղթահարել է, եկել են վերջում հարցազրույցի, հարցազրույցից փորձել ենք հասկանալ այս մարդը պոտենցիալ կոռուպցիոներ ա թե չէ, որ պոտենցիալ կոռուպցիոներ ա հանել ենք դուրս, մնացել են ներողություն, մնացել են մարդիկ, որոնք մնացել են, նենց չի, որ այս երկրում հազարավոր մարդիկ պատրաստ են գալ 230,000 դրամով պարեկ աշխատել, ունենց հիանալի մարդիկ, քաղաքացուն տենց սովոր, որ պետքա դուքով դիմեն, հարգելի քաղաքացի, այդ նենց չի, որ տենց մարդիկ հազարներով կանգնացեն, իսկ ՆԳՆ-ն կամ չգիտեմ, երբ որ ես էի այդ ընդունող հանձնաժողովի անդամ, ես իրանց ասում ենք, չէ, մի եկեք։ Այսինքն այս հարցը կա եւ այս հարցում շատ տենց էլի ՆԳՆ-ին մեղադրել մի քիչ արդար չի լինի։ Շատ ուրիշ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Իմ զրուցակիցը իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իվանյանն էր։ Շնորհակալություն, որ մեզ հետևեցիք, հաջողություն։